Գյումրու Սուրբ Մարիամ Մանկապարտեզն այսուհետ հետ կգործի նորակառույց ու հարմարավետ շենքային պայմաններում։ Մանկապարտեզի բացմանը ներկա էին տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության, մարզային և քաղաքային իշխանությունների, ինչպես նաև տարածքային զարգացման հիմնադրամի և համաշխարհային բանկի ներկայացուցիչներ։ Կրթօջախի բացման օրը ևս պատահական ընտրված չէր, հունիսի 1 երեխաների պաշտպանության օրը։ Նշենք, որ շինաշխատանքները իրականացվել են Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի սոցիալական ներդրումների և տեղական զարգացման ծրագրի շրջանակներում։ Ֆինանսավորողը համաշխարհային բանկն է։ Ծրագրի իրականացման համար ներդրվել է մոտ 172 միլիոն դրամ, որից համայնքի ներդրումը կազմում է մոտ 20 միլիոն դրամ։ Մենք նմանատիպ աշխատանքներ, ներդրումներ կատարում ենք Հայաստանում ավելի քան 20 տարի։ Համայնքային զարգացման ծրագրերի առաջին շարքում միշտ համայնքների զորեղացումն է, նաև զարգացնելով կրթական կենտրոնները։ Մենք ունենք համագործակցության լավ օրինակ և կշարունակենք նույն կերպ։ Շնորհավոր, սիրելի մանուկներ, սա ձեզ համար է։ Հերթական համագործակցության լավ արդյունքն է։ Մեր կառավարության ողջունած քաղաքականությունը համաչափ զարգացումն է, ապակենտրոնացում, և դա նշանակում է, որ յուրաքանչյուր մարզում, յուրաքանչյուր բնակավայրում մենք պետք է ունենանք համահավասար պայմաններ։ Սրան է ուղված, որ կառավարությունն ունի հանձնառություն մինչ 2026 թվականը կառուցել կամ վերակառուցել, վերանորոգել 500 մանկապարտեզ և 300 դպրոց։ Եվ ես ուրախ եմ, որ այդ ծրագրերը ճկուն ընթացքի մեջ են։ Եվ նշեմ, որ այս տարի շուրջ 2 տասնյակ մանկապարտեզների վերակառուցման և վերանորոգման ծրագրեր են ներկայացվել, որից 10-ը Գյումրիում են։ Նախկին մանկապարտեզը գործել է տնակային պայմաններում, հաճախել են 60-ից ավելի սաներ, բայց վատ պայմանները հետս հետե տարել են սաների թվի նվազման։ Նոր մանկապարտեզը նախատեսված է 75 երեխայի համար, նշում է մանկապարտեզի տնօրենը։ Լինում էին դեպքեր, ծնողները ուզում էին սրդանց բերել մանկապարտեզ, գալիս էին, երբ տեսնում էին տնագի, էլ չէին ուզում, որ երեխան հաճախի տնակային մանկապարտեզ։ Տեղ քրանցումներ չունենք, բայց մեր ցուցակագրած թվերով նայում ենք, որ գողացուցիչ թվեր են։ Գործելու է 3 խումբ։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Վաչե Տերտերյանի խոսքով շենքը ժամանակակից ճարտարապետական և ներառական լուծումներով է աչքի ընկնում, ինչը կառավարության որդեգրած սկզբունքներին համապատասխան է։ Գյումրին մեր լավ կայուն ունակ համայնքներից մեկն է և վստահ եմ, որ կկարողանան համայնքային այս մանկապարտեզի աշխատանքները 100 պատշաճի կազմակերպել։ Ես մոտավոր գնահատեցի իմ հիշողության մեջ Հայաստանի Հանրապետության և համաշխարհային բանկի համագործակցության շրջանակում թվով 55-րդ մանկապարտեզն է, որ մենք շահագործման ենք հանձնում։ Գյումրու համայնքապետարանի աշխատակազմի կրթության բաժնի գլխավոր մասնագետ Աստղիկ Դարփինյանը նշում է, իրենց ենթակայության տակ քաղաքում գործում է 24 մանկապարտեզ, որից 2-ի գործունեությունը ժամանակավոր դադարեցվել է շենքային անբավարար պայմանների պատճառով։ Մեկն այսօր հանձնվել շահագործման լիովին կահավորված ու նոր շենքում։ Մյուսի հիմքի աշխատանքները կատարված են, բայց վերջացնելու մասին խոսելը դեռ վաղ է, չնայած կարիքն ու ցանկությունն է մեծ։ Խոսքը Զանգա Քոակի մասին է։ Իրենք տնագում են գործում, միակ մանկապարտեզն է, որը առայժմ հրաշք է մանկապարտեզում, նա երեխաների սաների թվի պակաս երբեք չի ունեցել, որովհետև հրաշք կոլեկտիվ են, ու ծնողները կարևորում են աշխատանքը ավելի շատ, բայց իհարկե ինչքան լավ կլիներ, որ համատեղենք և շենքային պայմանները և աշխատանքը։ Ներկաները այցելելու էին նաև Զանգա Քոակ տեսնելու կատարվող աշխատանքների արդյունքը, համահավասար պայմաններ ու ապակենտրոնացում։ Սա է իրենց որդեգրած սկզբունքը, նշում են կառավարության ներկայացուցիչները։ Հրաչ Սահակյան, Ռաֆայել Ավետիսյան, այսօր։